ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջեինում։ Պարոն Խաշակյան, Էդմոն Մարուկյանը քվեարկելուց հետո լրագրողների հետ զրույցում նշել էր, որ որոշակի տեղեկություններ կան մտահոգիչ։ Կմասնավորեցնեք, ինչ տեղեկությունների մասին է խոսքը և արդյոք շարունակում են այդպիսի տեղեկություններ։ Մի շարք մարզերում արձանագրվել են ուղղորդման դեպքեր և կա մտահոգություն, որ այդ ընտրողներին այդ բերման ենթարկելու պրոցեսը և ուղղորդումը շարունակվում է և հատկապես լորուց մենք ունենք նման անհանգստություն և կան նաև որոշ գյուղեր, որտեղից տեղեկություններ ենք ստանում, որ գյուղապետն է մտել, ներկա է գտնվել երկար ժամանակ առանց որևէ կարգավիճակի և վկայականի, հետո գնացել և վստահված անձի վկայական է բերել, այդ ամենը փորձում ենք ամփոփել։ Մնացած մասով Երևանում կարծես թե վիճակը կարգին է և որքան տեղեկություն մենք ստանում ենք, մշակում ենք և լուրջ ընտրախախտումներ տեղամասի ներսում չկան և հասկանալի է, որ այս դեպքում խախտումներից մնում է միայն ուղորդումը, որ տեղամասի ներսում հանձնաժողովի անդամ կամ վստահված անձ կարող են նման բան փորձել անել և մենք մեր վստահված անձանց և հանձնաժողովի անդամներին կոչ ենք անում զգոն լինել և նման դեպքերը արձանագրել։ Այնուհետև այդ տեղեկությունները փոխանցում եք ոստիկանություն։ Եթե դրա անհրաժեշտ լինում է, այո, բայց մեր տվյալ դեպքում կիրառման միջոցը դա ընտրատեղամասում արձանագրություն կազմելն է և այսօր ես կոնկրետ մեկի մեկ տեղամասի հետ կապված ստացել եմ մտահոգություն և դիմել, որ եթե այդ երևույթ հաստատվի և շարունակվի, ապա անպայման կարծեն արձանագրություն։ Մինչ այս պահը ընդհանուր, եթե գնահատական տակ, ինչպես են ընդհանում ընտրությունները ձեր կարծիքով։ Գիտեք, նախորդի հետ կարող ենք համեմատել և ասել, որ իսկապես իրավիճակը շատ ավելի հանգիստ է, բայց առանձին դրսևորումները, որոնք նախորդի ժամանակային դեռևս շարունակում են լինել, բայց իհարկե այդ դրսևորումների ինտենսիվությունը շատ ավելի ցածր է, քան կար նախկինում և կարելի էր ակնկալել այս անգամ։ Էդմոն Մարուկյանը նշել էր, որ հեռուստաբանավեճից հետո չի բացառվում, որ որոշակի հակաքարոշչություն սկսվի և դա ազդեցություն ունենա, ինչ եք կարծում, սկսվեց այդ հակաքարոշչությունը և ինչպես կարող եք գնահատել ազդեցություն կունենա ընտրությունների արդյունքների վրա։ Դե մամուլում և սոցիալական ցանցերում մշտապես նկատել ենք ֆեյքերի գրողներ, մամուլով որոշ լրատվամիջոցների, քաղաքական լրատվամիջոցների կողմից այսպես մեր դեմ ուղված հեղեղներ, բայց արդյունքների վրա, թե որքանով դա կազդի, քվեարկությունը ցույց կտա, համենայն դեպս մենք ակնկալում ենք մեր մասով բավականին լավ արդյունք և հույս ունենք, որ մեզ ընտրողները ընտրություններին անպայման կմասնակցեն, որովհետև հայտի ցածր լինելը մեզ մի կողմից մտահոգում է այն մասով, որ հայտը ցածր է և հնարավոր է այն ուժերը, որոնք որ ընտրողներին բերում են տեղամասեր, շահեն այս դեպքում, դրա համար պետք է կոչանեմ մեր ընտրողներին անպայման գնալ ընտրական տեղամասեր։ Շտաբում այս պահի դրությամբ ինչ տրամադրվածություն է։ Հանգիստ աշխատանքային տրամադրվածություն է, լավ արդյունքի ակնկալիքով, բայց նաև չենք թուլացնում մեր ուժերը, շարունակում են կոորդինացիան իրականացնել և մինչև տեղամասերի փակվելը, բնականաբար շարունակելու ենք մեր հեռախոսազանգերը, վստահված անձանց և հանձնաժողովի անդամների հետ կապը և հույս ունենք, որ կկարողանանք կանխել հնարավոր բոլոր ընտրախախտումները։ Հաշվի առնելով ձեր նշած մտահոգիչ տեղեկությունները, ինչպես եք շանսերը գնահատում։ Շանսերը բարձր եմ գնահատում, ես որևէ թիվ կամ համեմատություն այս պահին չէի ցանկանա անել, միայն կասեմ, որ մենք վստահաբար լինելու ենք խորհրդարանում և դա այս պահին մեծապես պայմանավորված է մեր ընտրողների տեղամաս գնալով, որովհետև մի բան է ունենալ ռեյտինգ հասարակության շրջանում, մի բան է այդ ռեյտինգը ամրագրել տեղամասի ներսում։ Եթե մեր ընտրողները այս ժամերի ընթացքում գնան ընտրական տեղամասեր, ապա այդ ռեյտինգը վստահաբար կամրագրվի նաև ընտրության արդյունքներով։ Եթե ամեն դեպքում ձեր ակնկալիքները չարդարանան, բողոքարկելու եք ընտրությունների արդյունքները։ Մեր ակնկալիքների չարդարացումը բողոքարկման հետ կապ չունի, բողոքարկման հետ, նույնիսկ եթե արդարանան, բայց բողոքարկելու
բան լինի, մենք բողոքարկելու ենք։ Եթե բողոքարկելու բան չլինի, անկախ նրանից մենք ինչ արդյունք կունենանք, բնականաբար կընդունենք ընտրությունների արդյունքները։ Դեռևս որևէ ընտրախախտում տեղի չի ունեցել, որը կարող էր ընտրությունների վրա բացասական իմաստով ազդեցություն ունենալ, չեմ շտապի ասել, որ չի էլ լինի, այս մոտակա ժամերը ցույց կտան, բայց նման նախադրյալներ այս պահին չեմ տեսնում։ Եվ դուք նշեցիք, պաստորեն, այդ մտահոգիչ տեղեկությունների մասին, կա արդյոք մտադրվածություն, եթե արդյունքները չբավարարեն ձեզ, ամեն դեպքում քվեաթերթիկները ստուգել հենց այդ ընտրատեղամասերի։ Մենք մի բան մենք հավաստիացել մեր թեկնածուներին, որ եթե նկատեմ որևէ տեղամասերում քվեարկության արդյունքների փոփոխություն, որևէ ուժի կողմից, միտումնավոր կամ պատաբար, մենք պատրաստ ենք ներկայացնելու վերահաշվարկների դիմումներ կոնկրետ տեղամասերում, որպեսզի ստուգենք, համոզվենք արդյունքներում, եւ այդ պատրաստակամությունը ունենք։ Եվ ով մեզ դրա մասին տեղեկացրեց, մենք համապատասխան օրենքի սահմանված կարգով այդ դիմումները մուտք ենք անելու եւ տվյալ տեղամասերը բացենք, բայց իհարկե հուսով եմ, որ նման անհրաժեշտություն չլինի։ Thank you.